Ներկայումս շրջանառության մեջ է գտնվում շրջանառության հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Նշված օրենքը կոչված է դյուրինացնելու հարկվճարողների հարկային հաշվետվությունների ներկայացման գործընթացը և նվազեցնելու վերջիններիս հարկային բեռը։ Շրջանառության հարկը ավելացած արժեքի հարկին և կամ շահութարկին փոխարինող ուղղակի հարկ է։ Առևտրային կազմակերպությունների համար այն փոխարինում է ավելացած արժեքի հարկին և շահութարկին, իսկ անհատ ձեռնարկատերերի համար ավելացած արժեքի հարկին։ Շրջանառության հարկով հարկվելու համար պահանջվում է, որ նախորդ օրացային տարվա ընթացքում գործունեության բոլոր տեսակների մասով մատակարված ապրանքների և մատուցված ծառայությունների իրացման շրջանառությունը չգերազանցի 30 միլիոն դրամ։ Շրջանառության հարկը հարկվում է հետևյալ դրույքաչափերով. առաջին՝ առևտրային գործունեությունից եկամուտներ 3.5%, երկրորդ՝ վարձակալությունից եկամուտներ 10%, ռոյալթիներ, ակտիվների օտարումից եկամուտներ 10%, երրորդ՝ նոտարական գործունեությունից եկամուտներ 20%, չորրորդ՝ այլ գործունեության տեսակներից եկամուտներ 7%։ Շրջանառության հարկով հարկվելու դեպքում կասեցվում են ավելացված արժեքի հարկի և շահութարկի գծով հարկային օրենսդրությամբ սահմանված հարկային արտոնությունները։ Նախատեսվում է, որ նշված օրենքը ուժի մեջ է մտնելու 2013 թվականի հունվարի 1-ից։